Հայաստանում ՆԱՏՕ-ի շաբաթն ամփոփվեց մանկավարժական համալսարանում։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության սպառազինությունների վերահսկման և միջազգային անվտանգության վարչության պետ Սամվել Մկրտչյանը, ՆԱՏՕ-ում Հայաստանի խորհրդարանական պատվիրակության ղեկավար Կորյուն Նահապետյանը, մեր երկրում Գերմանիայի դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատար Նադիա Լիխտենբերգերը, ՆԱՏՕ-ի միջազգային հարաբերությունների բաժնի փորձագետ Ստեֆան Էլգերսմանը, Հայաստանի Հանրապետությունում Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի և Ռումինիայի արտակարգ լիազոր դեսպաններ Ռիչարդ Միլզ, Ջուդիթ Ֆարմվորթը և Սորին Վասիլը մանկավարժականի ուսանողներին և դասախոսներին ներկայացրին կառույցի առաքելությունը։ Հյուրերը խոսեցին Հյուսիսատլանտյան Դաշինքի կազմակերպության, մարդկանց պաշտպանության, նոր սպառնալիքների դեմ պայքարի, գործընկերային հարաբերությունների հաստատման, խաղաղության և կայունության կառուցման, առաքելության ու գործունեության մասին։ Միացյալ Նահանգների դեսպան Ռիչարդ Միլզը իր ուրախությունը հայտնեց Դաշինքում Հայաստանի և հատկապես երկրի մասնակցությունը խաղաղապահ գործընթացներին, այն գնահատելով պրոֆեսիոնալ և բարձր մակարդակին։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության սպառազինությունների վերահսկման և միջազգային անվտանգության վարչության պետ Սամվել Մկրտչյանն էլ վստահեցրեց, որ երկու տասնամյակից ավելի շարունակվող գործընկերային հարաբերությունների ընթացքում իրականացվել են երկու ստեկ ընդունելի և համաձայնեցված քայլեր։ Հասել ենք մի մակարդակի, որը երկու կողմներ գնահատում են որպես լուրջ գործընկերային մակարդակ, և մենք մտադիր ենք նաև շարունակելու մեր այդ հարաբերությունները և հնարավորինս ներառնելու դրանց շրջանակներում նոր ոլորտներ, մասնավորապես կիբերանվտանգության։ ՆԱՏՕ-ում Հայաստանի Հանրապետության խորհրդարանական պատվիրակության ղեկավար Կորյուն Նահապետյանն ընդգծեց ՆԱՏՕ-ի շաբաթվա անցկացման կարևորությունը մանկավարժական համալսարանում, ապա ներկայացրեց Հայաստան-ՆԱՏՕ հարաբերությունները խորհրդարանական ձևաչափում, անդրադարձավ ՆԱՏՕ-ի խորհրդարանական վեհաժողովի հետ արդյունավետ համագործակցությանն ու գործընկերությանը բոլոր բնագավառներում։ Նախ եւ առաջ ուզում եմ ողջունել ՆԱՏՕ-ի շաբաթը Հայաստանում միջոցառումների շարքը և կարևորել Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանում այսօրվա հանդիպումը, որին ուրախությամբ մասնակցում եմ և սիրով կուզենամ ներկայացնել ձեզ Հայաստան-ՆԱՏՕ հարաբերությունները խորհրդանական ձևաչափով։ Պետք է արձանագրեմ, որ իրապես մեզ աջակցում է մեջ ազգային անվտանգության շահերը պատշաճ կերպով ներկայացնել խորհրդանական այս արտադրությունը։ ՆԱՏՕ-ի պատվիրակների հետ հանդիպումը շարունակվեց հարց ու պատասխանի ձևաչափով, անդրադառնալով ՆԱՏՕ-ի ներկայիս դիրքին և ակտիվ քաղաքականությանը, ահաբեկչության և սպառազինության ոլորտում ներկայացուցիչները չթաքցրին, որ իրենք մեծ ուշադրություն են դարձնում ահաբեկչություններին և բազմաթիվ միջոցառումներ ձեռնարկում աշխարհում դրանց քանակը նվազեցնելու համար։ Ի պատասխան ուսանողների Սիրիայում և Ուկրաինայում տիրող ճգնաժամերի և վերջիններիս աջակցություն ցուցաբերելու հարցին բանախոսներն ընդգծեցին, որ վեհաժողովում բազմաթիվ առաջարկներ են լինում, սակայն ճգնաժամերի հանգուցալուծման վերջնական մոտեցումներում միջազգային հանրությունը միասնական չէ, մեծ առաջընթաց չի գրանցվում, քանի որ ներգրավված կողմերն ունեն տարբեր մոտեցումներ և գնահատականներ։ Բանախոսները պատասխանեցին նաև այլ հարցերի, մասնավորապես թե ՆԱՏՕ-ն ունի կոնկրետ քաղաքականություն գենդերային հավասարության վերաբերյալ, ինչ վերաբերմունք ունեն Ղարաբաղի ադրբեջանական հակամարտության կարգավորման գործում, ինչպես են ստանում տեղեկատվություն անդամ երկրների վերաբերյալ և այլ հարցեր։ Հիշեցնենք, որ հանդիպումը Հայաստան-ՆԱՏՕ անհատական գործընկերության գործողությունների ծրագրի շրջանակներում էր։ ՆԱՏՕ-ի հերթական 9-րդ շաբաթը անցկացվեց նոյեմբերի 2-ից 6-ը։